Օպերատը դու չես։ Բոլոր մահացած մայթը։ Մայթով է քայլում։ Բաչի, մոլավտո դուրս եք գա։ Ուրեմն դուրս եք գա, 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 դուրս եք Արեք Սասելոտ, Բաղրամյանում Սասելոտ. Լիկոր դավաճան, լիկոր դավաճան, լիկոր դավաճան, լիկոր դավաճան. Հաճանում եք մեզ աճակցող հարավների։ Չէ բոլոր ավիտոտ քաղաքացիների։ Հաճ եք ասում հարավների թրկացմանը։ Հաճ եք ասում Արցախի ադրբեջանի կազմում կտրվելու։ Հաճ եք ասում կապիտուլյան իշխանությանը, Հաճ եք ասում դավաճանությանը, Հայդիս մաճանով, Նիկոլին ողարկում էիք իրանցոր, Նիկոր դավաճան, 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 Նիկոր